Ողջույն, եթերում Civinet podcast-ն է։ Եվ այսօր քննարկելու ենք մի թեմա, որը ուղղակիորեն խաչվում է պետության տնտեսության զարգացման, ժողովրդագրական ապագայի եւ սեռերի կամ գենդերային հավասարության կանայք աշխատանքը ժողովրդագրական եւ զբաղվածության ռազմավարությունների համատեքստում։ Ես Արշալույս Մողդեսյանն եմ եւ իմ զրուցակիցը տնտեսագետ հետազոտող Տիգրան Ջերբաշյանն է, ու մենք փորձենք հասկանալ պաշտոնական թվերի, ռազմավարական թիրախների եւ մեր իրականության միջև եղած կապը։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ Արշալույս։ Պարոն Ջերբաշյան, տեսեք, երկու կարևոր ռազմավարություն կա այս ոլորտի վերաբերող, մեկը զբաղվածության ռազմավարությունն է, որ պետությունն ընդունել է, երկրորդը ժողովրդագրության ռազմավարությունն է։ Հա, եւ այդ ռազմավարություններում երբ ընթերցում ենք, ասում են նրա մասին, որ դա մեծ հաշվով համաշխարհային միտում է, որ մոդեռնիզացիայի, կյանքի բարելավման եւ տնտեսական աճին զուգահեռ կանանց կրթական նաեւ ցենզի բարձրացմանը զուգահեռ ծնելիություն նվազում է։ Շատ երկրներում է այդպես։ Քանի որ կինը հաճախ ստիպված է լինում երբեմն նաև ընտրել կարիերայի եւ ընտանիքի միջև։ Ժողովրդագրության եւ զբաղվածության ու ռազմավարությունների տեսանկյունից ինչ ինստիտուցիոնալ եւ գործնական քայլեր պետք է արվեն հիմա, որպեսզի կանանց ակտիվ տնտեսական ներգրավվածությունը չհակասի երեխան ունենալու նրանց ցանկության հետ։ Եվ պետությունը կնոջը չպատժի, այսպես ասած, մայրանալու կամ աշխատելու որոշման համար։ Եկեք մի քիչ ավելի խորքից սկսենք, որտեղ իմ կարծիքով հասարակությունը ճիշտ չի ընկալում կամ չունի անհրաժեշտ պատկերացումը, թե մենք ինչպիսի պրոբլեմայի առաջ է կանգնած եւ ոչ միայն Հայաստանը, այլ գրեթե մեծ մասը աշխարհի երկրների եւ ոչ միայն զարգացած երկրների, այլ նաեւ զարգացող երկրների, եւ այս խնդիրը գալիս է բոլոր կողմերից։ Խնդիրը նրանումն է, որ հասարակությունները ծերանում են։ Սա ամենամեծ խնդիրն է, որը գոյություն ունի ծերացող հասարակությունների իրականության մեջ, ինչը պայմանավորված է տարբեր ֆակտորներով, այդ թվում այն ֆակտորներով, որ ծնելիությունը երկարաժամկետ կտրվածքում սկսել է նվազել արդեն վաղուց եւ համապատասխանաբար բերել է իրավիճակ, որ մեզ մոտ տարուց տարի նկատմամբ ավելի քիչ երեխաներ են ծնվելու, բայց սա չի միայն խնդիրը, խնդիրը նաեւ նա է, գիտեք ինչ շատ դժվար է ասել խնդիրը, բայց մարտահրավերը ավելի շուտ ասեմ։ Մարտահրավերը նաև նա է, որ հասարակությունների մեջ ավելանում է կշիռը ավագ սերնդի, երկար ապրող մարդկանց։ Եվ համապատասխանաբար ամբողջ աշխարհի հասարակությունները բախվում են նրան, որ մի կողմից չունեն անհրաժեշտ ներհոսք աշխատաշուկա եւ համապատասխան որտեղ այդ մարդիկ չեն ծնվել, սա մի ֆենոմեն է, մյուս կողմից ավելանում է կշիռը, քանի որ մարդիկ սկսել են ավելի երկար ապրել, որովհետև ավելի առողջ են սնվել, ավելի լավ սպասարկում են ստացել իրենց կյանքի ընթացքում, քան թե նախորդ սերունդները, եւ համապատասխանաբար ավելանում է կշիռը այդ ավագ սերնդի։ Եվ բոլոր վերլուծությունները ցույց են տալիս, որ հասարակությունները, որոնք նախկինում իրանց հիմնական ռեսուրսները, որոնք իրանց գեներացնում էին ավելացված արժեքը, իրանք ներդնում էին երիտասարդ սերունդը կրթելու, առողջ ապրելակերպով, առողջ պահելու, առողջապահական կարիքները հոգալու, հասարակությունները ստիպված են լինում այդ ռեսուրսը ուղղել հիմնականում տարեց մարդկանց, ավագ սերնդին մարդավայել գոյությունը ապահովելու համար։ Եվ դա բերում է կտրուկ դիսբալանսների համակարգում եւ գալիս է մի իրավիճակ։ Հենց այսօր մենք ունենք Հայաստանում այդ իրավիճակը, որ մի կողմից մեկ տարում երկու կարևոր որոշում կայացվեց եւ դա նաեւ դրա համատեքստում քննարկվում է այն, որ դա ուղղված է նաեւ ավագ սերնդին հատկապես առողջապահական, պարտադիր առողջապահական համակարգի ներդրումը եւ թոշակների բարձրացումը։ Եվ թոշակների բարձրացումը եւ առողջապահական համակարգի ներդրումը, այդ ապահովագրությունը, դրա մասին կարող խոսանք նաեւ այն որոշումը, որը կայացվեց 1 տարի առաջ, երբ որ կենսաթոշակային տարիքի հասնելու հիմքով աշխատանքից դուրս գալը, այդ ամբողջը կատարվել են այս երկու հիմնական ռազմավարությունների տրամաբանության մեջ, որովհետև մենք ունենք իրականում իրավիճակ, որ հասարակությունը ռեսուրսների վերաբաշխման առաջ է կանգնած, եւ ոչ միայն Հայաստանի, ամբողջ աշխարհի։ Հետապես ինչ լուծումներ ստեղ կան, հա, եւ կարևորը այստեղ գալ լուծումների, որտեղ լուծումներից է բխում այն ինչ որ դուք ասեցիք, կանանց դերի ակտիվացումը միաժամանակ դեմոգրաֆիկ խնդիր անելու։ Լուծումները տարբեր են եւ դեմոգրաֆիկ ռազմավարությունը հասցեագրել է այդ
լուծումների խնդիրը, մասնավորապես ակտիվ ծերացման քաղաքականությունը, որտեղ մարդիկ, որ առողջ են եւ երկար են ապրում, դա չի նշանակում, որ իրանք չեն կարող շարունակել ակտիվ մնալ սոցիալական, աշխատանքային, արտադրողական ֆունկցիայի մեջ, այս մի կողմից։ Մյուս ուշ թոշակի անցնել, այսպես ասած։ Թոշակի անցնելը դա զուտ իրավական ձևակերպում է։ Խնդիրը նա է, որ մարդիկ կարողանան երկար ժամանակ ավելացված արժեք ստեղծել հասարակության մեջ, գոնե մասամբ մեղմացնելով այդ վերաբաշխման ֆունկցիան, որը գոյանում է։ Մյուս կողմից, օրինակ մենք ունենք լրջագույն խնդիր, որ կյանքի ընթացքում մենք վատթարացնում ենք մեր մարդկային կապիտալի կարողությունները, ինչի արդյունքում հասարակությունը չի ստանում այն քան արդյունք, ինչքան կարող էր ստանալ, եթե այդ մարդկային կապիտալի կյանքի ընթացքում լինել ավելի որակյալ։ Դա վերաբերվում է վաղաժամ մահացությանը, վաղաժամ հիվանդություններին, հիվանդությունների երկար պահելուն, սա նույնպես առողջապահական, բայց ոչ միայն առողջապահական, առողջ ապրելակերպի հետ կապված, օրինակ ճանապարհային անվտանգության հետ կապված, սա այն թեմաներն են, որոնք երկրորդ մարտահրավերն է, այնպես անել, որ այդ աշխատանքային ռեսուրսը լինի մաքսիմալ արտադրողական վիճակում եւ մաքսիմալը կարողանա ջեներացնել։ Ինչ որ գալիս ենք առաջին ռեսուրսին, դա հետեւյալն է։ Մենք իրականում ունենք հասարակությունում երկու հիմնական ֆենոմեն։ Առաջինը մենք էֆեկտիվ չենք կարողանում օգտագործել մեր արկա աշխատանքային ռեսուրսը եւ այդ էֆեկտիվության հարցը լուծվում է զբաղվածության շրջանակներում, զբաղվածության ռազմավարության շրջանակներում, որովհետև խնդիրը նրանումն է, որ մենք ունենք բավական մեծ քանակով աշխատանքային ռեսուրս, ուզում եմ ուշադրություն դարձնել, սա գործազուրկների մասին չի խոսքը, խոսքը աշխատանքային ռեսուրսի մասին է, այդ որ աշխատաշուկայից դուրս է։ Երկու սահմանում կա միջազգային եւ ամբողջ զբաղվածության ռազմավարության տրամաբանությունը կառուցվել է միջազգային տրամաբանության եւ տերմինոլոգիայի մեջ, այնտեղ չի նայում ռեսուրս չի կապում դա կենսաթոշակային տարիքի հետ, որտեղ տարբեր երկրներ տարբեր տարիքային թեմաներ ունեն կենսաթոշակի դուրս գալու։ Ինքը սահմանում է մեթոդական իմաստով, թե ովքեր են համարվում աշխատանքային ռեսուրս, որոնք են դտեղից զբաղվածները եւ ինչքան է կազմում չզբաղված աշխատանքային ռեսուրսը։ Չզբաղված աշխատանքային ռեսուրսից բացի եւ զբաղված աշխատանքային ռեսուրսից մենք ունենք մարդիկ, որոնք աշխատանքային ռեսուրսի մեջ չեն հաշվառվում։ Իրականում ամբողջ բնակչության տրամաբանությունը ենթադրում է այտենց միջազգային օգտագործվող մեթոդոլոգիայի տեսակետից։ Հիմա մենք ունենք ռեսուրս, որը աշխատանքային ռեսուրս է հանդիսանում, բայց զբաղված չի։ Եվ զբաղվածության ռազմավարությունը փորձում է հասցեագրել ինչ քայլեր մենք կարող ենք անենք թիրախավորված քաղաքականություն իրականացնելու համար, որ կարողանանք մաքսիմալ ավելացնենք աշխատանքային ռեսուրսը այն մարդկանց քանակը, որոնք ստեղծում են ավելացված արժեք, դրանով կոմպենսացնելով այդ վերաբաշխման արդյունքում հնարավոր խնդիրները։ Իսկ խնդիրները շատ լուրջ են իրականում, եթե մենք չենք կարողանում այդ հարցը լուծենք, մենք ամեն տարից տարի նկատմամբ ել ավելի ռեսուրս պետք է ուղենք ավագ սերնդին ապահովելու համար, ինչը նվազեցնում է մեր հնարավորությունները եւ կարողությունները ներդրում կատարել երիտասարդ սերունդի մեջ, հետեւապես մենք վտանգում ենք մեր մարդկային կապիտալի հետագա զարգացումը։ Հետեւապես այդտեղ կարևորագույն հարց է մաքսիմալ էֆեկտիվ օգտագործել արկա ռեսուրսը, առաջին հարցը լուծելով, ընդլայնելով իր սահմանները, դա առաջին մոտեցումն է, երկրորդ մոտեցումը դա արտադրողականության բարձրացմամբ, որովհետև այսօր մեկ հոգի զբաղված մարդը աշխատանքային ռեսուրսներից արտադրում է 1 միավոր, ենթադրվում է վեր արտադրողականության բարձրացման հաշիվ, ինքը կարող է արտադրել 2 միավոր։ Ամբողջ հարցը ռեսուրսներ, պահանջարկ եւ առաջարկի տրամաբանության ներքումն է։ Կանայք այս առումով, հա, որոնք Հայաստանում հաշվի առնելով այդ պատրիարխալ հասարակության ավանդույթները եւ այլ այս ռազմավարությունների տեսանկյունից ինչպիսի խնդիրներ ունեն եւ որքանով կարող են լուծել ձեր այդ առաջարկած խնդիրը հարցը։ Երբ որ մենք նայում ենք հիմնական կենտրոնացումը այդ ռեսուրսի չօգտագործման, դուրս են գալի մի քանի խմբեր։ Խմբերից մեկը դա վերաբերվում է այն համայնքների մեջ է կենտրոնացած մեզ մոտ ավելցուկային աշխատանքային ռեսուրսը, չզբաղված աշխատանքային ռեսուրսը, որոնք իրենց մեջ ներառում են ռեգիոնալ քաղաքներ։
Առաջի տեղը, որտեղ մենք թիրախավորում ենք եւ ամենամեծ զանգվածը դա ռեգիոնալ քաղաքներ ներառող համայնքներն են։ Ինչի եմ ասում ռեգիոնալ քաղաքներ համայնքներ, որտեղ համայնքների ընդլայնումից հետո մենք ունենք համայնքներ, որոնց մեջ կան միայն գյուղական համայնքներ եւ մեծ մասը համայնքների դա ռեգիոնալ քաղաք է եւ իր շուրջ գյուղական համայնքներ։ Խոսքը վերաբերում է այս երկրորդին։ Սա առաջի կետը։ Երկրորդ կետը, որը շատ լուրջ թիրախ է մեզ համար, դա չզբաղված երիտասարդներն են։ Այսպես կոչված NEET-ը կոչվում անգլերեն Not in Education, in Employment or Training։ Այս խումբն է, որը ինչի է սա կարևոր, ինչի է սա թիրախավորվում, չզբաղված աշխատանքային ռեսուրսը այս կողորտայից, որովհետև այստեղ ներդրումները ամենաերկարաժամկետ էֆեկտն են տալու, որտեղ իրանք երիտասարդ են, հետապես իրենց աշխատանքային արտադրողական կյանքը ավելի երկար է լինելու եւ այստեղ ռեսուրսի օգտագործումը մաքսիմալ էֆեկտիվ կլինի։ Ասեմ չորրորդը, հետո գամ երրորդին, որտեղ երրորդի մասին է այսօրվա խոսակցությունը։ Չորրորդը դա այն մարդիկ են, որոնք գտնվում են սոցիալական նպաստների համակարգում եւ իրանց դուրս բերելը ունի երկու էֆեկտ։ Մի էֆեկտը նա է, որ իրանք կնվազեցնի բեռը պետության վրա, քանի որ իրանք նպաստից դուրս գան, մյուսը որ իրանք սկսեն գեներացնել աշխատանքային արդյունք, արտադրողականություն։ Գալով երրորդ խմբին մենք հասկացանք, որ մեր մոտ կա լրջագույն խնդիր, դա այն խնդիրն է, որ մեր կանանց զբաղվածության ոլորտում, ակտիվությունը աշխատանքային ռեսուրսը արտադրողականության ոլորտում անհամեմատ ավելի մեծ բան ունի, շեղում ունի տղամարդկանց զբաղվածությունից, քան թե այլ մեր զարգացման նման երկրներով։ Եվ սա ապացուցվում է ուղղակի տվյալներով, որոնք ունենք զբաղվածության ռազմավարության հիմքում ընկած, այնպես էլ անուղղակի տվյալներով տարբեր ոլորտներում։ Եթե չեմ սխալվում, վիճակագրական այդ նաև ռազմավարություններում ներառված պաշտոնական թվերը փաստում են, որ 25-ից 29 տարեկան երիտասարդների շրջանում չի աշխատում եւ չի սովորում կանանց 58%-ը եւ տղամարդկանց 31%-ը։ Եվ նույն տարիքի խմբում բարձրագույն կրթություն ունեցող կանանց 41%-ը դուրս է 44%-ը դուրս է աշխատաշուկայից։ Դա էլ մի հատ ուրիշ խնդրի մասին եք ասում, որ իրականում այդ ոչ զբաղված ռեսուրսի տեսակետից հետաքրքիրն է, որ կրթության ոլորտում, կրթության մեջ, մասնավորապես բարձրագույն կրթություն, պրոֆեսիոնալ կրթության մեջ կանանց կշիռը շատ մեծ է։ Ստացվում է մի հատ պարադոքս։ Մենք ունենք մեծ ներդրում է անում հասարակություն, երբ որ ասում հասարակությունը, դա ոչ մի կապ չունի պետությունն է անում, թե ընտանիքներն են անում, ընդհանուր առմամբ հասարակությունը ներդրում է անում շատ ավելի մեծ կանանց կրթության մեջ, մենք ունենք շատ ավելի բարձր մակարդակ կանանց կրթված մակարդակի մեջ, կշիռի մեջ, իսկ հետագայում աշխատանքի շուկայում մենք այդ լինում է անկում է լինում, որ այդ կրթված կանայք փաստորեն համեմատաբար ավելի կրթված քան տղամարդիկ, որը ենթադրում էր իմիջիայլոց ավելի բարձր արտադրողականություն, այդ մարդկանց քանակը կտրուկ ընկնում է։ Պատճառը։ Հիմա գալիս եմ պատճառը։ Ակնհայտ է, որտեղ կա ֆունդամենտալ պատճառ, եւ դա պատճառը նա է, որը արդեն խոսքը գնում է դեմոգրաֆիայի առաջին նպատակի համար, դա ընտանիք, երեխայի ծնունդ, երեխայի խնամք, եւ սա հիմնական պատճառն է, որ այդ տարիքային զանգվածում մենք ունենում ենք նմանատիպ անկում։ Հետապես զբաղվածության ռազմավարությունը ինչ է ասում, ասում է նա համար որ չխաթարել կարևորագույն ֆունկցիան, որտեղ եթե մենք չմտածենք այսօր դեմոգրաֆիայի մասին, մենք վաղը ավելի բարդ իրավիճակում կընկնենք, այդ ծնելիության ցուցանիշը ել ավելի կնվազի։ Դրա համար ինչ է ասում զբաղվածության ռազմավարությունը, ասում է եկեք պետության կողմից ձեռքը մեկնենք այն ժամանակ, երբ որ կանանց դա անհրաժեշտ է, երբ որ կանայք վերադառնում են աշխատաշուկա։ Եվ դրա համար այնտեղ տենց տարիքային խումբ է դրված 30-ից 23-ից 35։ Չէ, 30-ից 39 տարեկան հասակը այդ թիրախավորված այդ խումբը, որտեղ այդ են պահնա, երբ որ կանայք երեխա ունենալուց հետո եւ փոքր տարիքում խնամք տրամադրելուց հետո սկսում են վերադառնալ աշխատաշուկա եւ մեկ էլ հայտնաբերում են, որ չնայած իրանք ավելի լավ բարձր կրթություն ունեն, իրանք ավելի լավ պատրաստ են շուկային, բայց իրանք հմտությունների կորստի հետևանքով, մրցունակության կորստի հետևանքով շուկան զարգացել է, տղամարդիկ այդ ընթացքում կարիերա են կատարել, իրենց տարիքի տղամարդիկ այդ ընթացքում աշխատանքային փորձ են
ձեռք բերել, իրանք հայտնվում են ոչ մրցակցային պայմանում եւ հետապես զբաղվածության ռազմավարությունը ասում է այդ պահին պետությունը պետք է միջամտություն անի։ Ինչ պետք է անի։ Տարբեր տիպի միջամտություններ են նախատեսված, հիմնական միջամտության տեսակը, որը նախատեսված է, դա ապահովել անհրաժեշտ արդյունքի վրա հիմնված վերապատրաստումների ծրագրեր, որը հիմա իմիջայլոց զբաղվածության ռազմավարության շրջանակներում հիմա պիլոտային փուլ անցնում UNDP ֆինանսավորումով, անգլերեն կոչվում է result based active labor policy making, որը նորություն է, աշխարհում շատ չկան այդպիսի երկրներ, չնայած 10 տարի առաջ այդ կոնցեպտը աշխարհում եկել, որտեղ կրթությունը ոչ թե նրա համար է, որ դու ստանաս դիպլոմ կամ ստանաս վկայական, որ դու կրթվել ես, այլ կրթությունը որպես արդյունք դասվում է, որ կրթության արդյունքում մարդիկ պետք է ստանան աշխատատեղ եւ բարձր արտադրողականությամբ աշխատատեղ։ Եթե խելացի ես, ուրեմն պետք է լինես հարուստ։ Եթե քեզ վրա փող են ծախսում պետությունը փողը ծախսում է ոչ թե նրա վրա, որ դու կրթվես, այլ նրա վրա, որ դու կրթվես եւ դրա արդյունքում աշխատանքային շուկայում տեղ գրավես, զբաղվածություն ունենաս։ Այդ է մոդելը։ Կան բավական մեծ խթաններ, կանանց զբաղվածությանը խթանելու տեսակետից, հարկային խթաններ, եկամտահարկի վերադարձով եւ այլն, սակայն սա չի կարելի դիտել առանձին դեմոգրաֆիայի ռազմավարությունից, որտեղ կարևոր է դրանք արդեն գործում են Հայաստանում այդ խթանները, թե չեն գործում, պետք է լինեն։ Պետք է լինեն։ Ենթադրվում է ժամանակ, ենթադրվում է, որ պետք է սկսեն դա ներդնել։ Որոնք բխում են ռազմավարությունից։ Երկրորդ, բայց դա առանձին չի։ Դա որտեղ դրա հետ մեկտեղ պետք է նայել դեմոգրաֆիան, որտեղ շատ դժվար է ասել կնոջ մենք քեզ օգնում ենք զբաղված լինես, եթե իր տանը իրեն սպասում է փոքրիկ երեխան եւ պարտականությունները, որ այդ երեխայի խնամքի զբաղվել, ընտանիքի տան խնամքով զբաղվել, ել չասեմ, որ կարող են դեպքեր լինեն, երբ որ կան հաշմանդամություն ունեցող անձինք ընտանիքում, հետապես սա համալիր պետք է լինի, երբ որ պետությունը նաեւ ասում է ես պատրաստ եմ քեզ օգնել խնամքի տեսակետով։ Ես պատրաստ եմ օրինակ դեմոգրաֆիայի ռազմավարությամբ մի հատ այնց նախաձեռնություն կա, որը կարծում եմ առաջիկայում կլինի, երբ որ պետությունը ասում է, գիտես ինչ կա, ես էլ քեզ երեխայի նպաստ չեմ տալու։ Դրա փոխարեն ես պատրաստ եմ կնքել պայմանագիր, երեխայի խնամքի պայմանագիր, կամ քո հետ, կամ քո ամուսնու հետ, կամ տատիկ-պապիկների հետ, կամ պրոֆեսիոնալ դայակների հետ, այդ նույն փողը, որը ես տալիս էի քեզ որպես նպաստ, ես ուզում եմ, որ օժանդակեմ քեզ օգնություն տամ, ոչ թե որպես նպաստի տեսքով, այլ խնամքի տեսքով։ Աշխատանքի դիմաց։ Եվ այս process-ը շատ հետաքրքիր է իր էության մեջ, որտեղ ինքը երկու կողմից է ասում կանանց մենք ակտիվ ուզում ենք, որ իրանք վերադառնան աշխատաշուկա, բայց նաև հասկանում ենք, որ իրանք այսօր լրջագույն ծանրաբեռնվածություն ունեն տանը, խնամքի ինստիտուտի, խնամքի ինդուստրիայի շրջանակներում եւ համապատասխանաբար այդ խնամքի ինդուստրիայում օժանդակությունը, միջամտությունը պետությանը անուղակի ձևով նաև ստեղծում է հնարավորություն կանանց դուրս գալ աշխատանքի։ Իհարկե, այստեղ մենք բախում ունենք տարբեր վարքագծային խնդիրների հետ, ստերեոտիպային պատկերացումների հետ։ Իրականությունը տենց սև սպիտակ չի, հա, մենք բազմաշերտ ունեցինք ռազմավարություն, ներդրեցինք ենթակառուցվածքներ եւ ամեն ինչ կարգավորվեց։ Չէ, այստեղ պետք է քայլերը տրամաբանված լինեն, բայց կարևորը թիրախավորել ճիշտ խնդիրը, թիրախավորել ճիշտ պրոբլեման եւ այդ պրոբլեմայի մեջ լուծումները տեսնել ոչ թե առանձին, մի հատ որոշում կայացնելով, այլ համակարգված, համալիր լուծումներով, որտեղ էլ եմ ասում, էլեմենտար հարց, որը կա եւ գոյություն ունի, օրինակ մեր նախադպրոցական ինստիտուտների արկայությունը, հա, հաստատությունների արկայությունը կամ հասանելիությունը այդ ինստիտուտների։ Եվ երբ որ հասկանում ես, որ դա անվճար լինել չլինելը, արկայությունը դա ռեգիոններում եւ հասանելիության մեջ զուտ եւ դրանց որակը տարբեր բաներ կան։ Այստեղ էլեմենտները շատ են, որ դրա հետ պարունակեն, բայց եթե մենք ճիշտ ենք դիագնոստիկա անում խնդիրը, մենք դրանից հետո կարողանում ենք ճիշտ համալիր համակարգներ։ Դա էլ փորձ արվել զբաղվածության եւ դեմոգրաֆիայի ռազմավարության։ Կան երկրներ, որ իսկապես այս ոսկե միջինին հասել են, որ մի կողմից ստեղծել են այդ բոլոր անհրաժեշտ ենթակառուցվածքները եւ կանայք իսկապես վերադառնալիս աշխատաշուկա
մի կողմից ստեղծել են այդ խնամքի ենթակառուցվածքները, մյուս կողմից այնպիսի ծրագրեր, որ կանայք վերադառնալից աշխատաշուկա լինեն շատ մրցունակ, եւ մյուս կողմից էլ դեմոգրաֆիայի հետ կապված հարցերն են քիչ թե շատ կարգավորել։ Մենք մշակման ժամանակ մեր միջազգային փորձագետների հետ մենք այդ երկու ծրագրերն էլ արվել են բավական միջազգային փորձագետների եւ շատ հպարտ են, որ իրանք մեր հետ աշխատել են, էլի համաշխարհային գուրուներ են եղել Վիտգենշտեյնից, Ավստրիայի գիտությունների ակադեմիայից, Պրագայի համալսարանից եւ այլն։ Շատ երկրներ ենք նայել։ Ես կարող եմ ասեմ, որ իմ կարծիքով ամենամոտիկը է նրան, ինչ որ մենք պատկերացնում ենք եւ ում որ չի հաջողվել ընդհանրապես այդ խնդիրը լուծել, բայց մոտիկացել է այդ խնդրի լուծան, դա սկանդինավյան երկրներն են ակնհայտորեն, որտեղ մի կողմից կանանց դերակատարումը հասարակության մեջ բավական ակտիվ են աշխատաշուկայում, մյուս կողմից ունեն ակնհայտորեն շատ ավելի մեծ ծնելիության ցուցանիշներ, քան թե մնացած եվրոպական երկրները։ Այդ են հետաքրքիր համադրությունը, չեմ ասում, որ այնտեղ չի նվազում ծնելիությունը, նվազումը ամենտեղ, դա համաշխարհային process է, անգամ այնպիսի երկրներ, ինչպիսին է Հնդկաստանը կամ Էթիոպիան, որոնք շատ բարձր ծնելիության ցուցանիշ ունեն, տրենդը մեկա դեպի նվազում է եւ բոլոր երկրները հասնելու են այդտեղ։ Սա կներեք արտադրության համար մի քիչ դեմիջ կոնտրոլի չի նմանվում, այն իմաստով, որ քանի որ մենք ելնում ենք նրանից, որ ծնելիությունը նվազելու է, եկեք այնպես անենք, որ ակտիվ ծերություն մտցնենք մի կողմից, այսինքն մարդիկ շատ ակտիվ եւ արտադրողական մնան մինչեւ այն պահը, երբ որ արդեն այդպեսին չեն եւ պետք է իսկապես պետության հոգացության տակ հայտնվեն, եւ մյուս կողմից, այնպես անենք, որ նաեւ մնացած, ինչպես դուք եք ասում, ռեսուրսները, կանայք, չգիտեմ, երիտասարդների առողջական խնդիրները եւ այլ մաքսիմալ կարգավորենք եւ ներգրավենք աշխատաշուկա, եթե նրանք այդ ցանկությունը իսկապես ունեն, հավասար պայմաններ ստեղծենք իրենց համար։ Սա այսինքն մենք գալիս ենք այն մտքից, որ մենք ունենք այսպես ստարտային ելքային տվյալներ, որ մեկը լինելու է ծերացում, մեկը լինելու է ուրեմն քիչ ծնելիություն եւ պետք է հետևանքները մաքսիմալ ակնհայտորեն ճիշտ է, կարգավորենք, որտեղ այդ ֆենոմենները, որոնց մասին մենք խոսում ենք, իրենք օբյեկտիվ արդյունք են զարգացման։ Շրջել հնարավոր չի, օբյեկտիվ հետևանք են զարգացման։ Զարգացումը բերում է նրան, որ մարդիկ ավելի լավ են ապրում, ավելի լավ առողջապահական ծառայություններ են ստանում, որի արդյունքում ավելի երկար են ապրում։ Այս մի կետ։ Ակնհայտ է, որ կանայք, որոնք մենք ավելի ակտիվ են սոցիալական զբաղվածության ոլորտում եւ այլն, ակնհայտ է, որ կանանց ռեպրոդուկտիվ տարիքը սահմանափակ է։ Հետապես կանայք երեխա կարող են ունենալ որոշակի տարիքային հանգվածում եւ առաջինը ավելանում է առաջի երեխայի ունենալու տարիքը, բարձրանում է այդ տարիքը եւ մեր մոդել է բարձրանում։ Մյուս կողմից էլ կանայք այդ ընթացքում 27, եթե չեմ սխալվում, չէ՞։ Հայաստանում արդեն ավել է այդ տարիքը եւ համապատասխանաբար երբ որ դա ավելանում է, նվազում է հավանականությունը, որ ինքը կունենա 3 եւ ավել երեխաներ։ Հետապես օբյեկտիվ իրականությունը վկայում է նրան, բերում է նրան, որ այդտեղ այդ երկու ֆենոմենները մեր հետ են։ Հիմա հարցը նրանում է, թե հասարակությունը ոնց պետք է ապրի եւ ոնց այնպես անի, որ այդ հետևանքը չլինի մահացու մարդկային կապիտալի վրա, որ մենք չդառնանք հասարակություն, որը միակ աշխատանքի նպատակն է դա ապահովել մեր ծերացող բնակչության խնդիրները, որտեղ սա ինքը խնդրեմա է։ Ես կարծում եմ, որ իրականության մեջ նաև սա ուղղակի փոխկապակցված է բավական երկար ժամանակ արտադրողականության դանդաղ աճի հետ։ Դա արդեն խոսում եմ շատ ավելի նոր գաղափարի մասին, որտեղ մենք երկար ժամանակ մեր աշխարհում մեկ արտադրողականությունը աճել է շատ դանդաղ։ Վերջի տարիներին արևմտյան աշխարհում, զարգացած աշխարհում արտադրողականության աճը եղել է 1-2%։ Եվ այդ արտադրողականության աճը չի կարող բերել այնքան ավելացված արժեք, որը ապահովի այդ տարեց մարդկանց կյանքի մակարդակը։ Դա մենք խոսեցինք ռազմավարական թիրախներից, ինչ որ մի մասով, խոսեցինք նաև պաշտոնական թվերից, բայց եկեք նաև խոսենք իրողություններից, հա, շատ հաճախ իսկապես կին, ինչպես դուք եք ասում, կրթական համակարգում, կրթության process-ում շատ ավելի շատ են ներգրաված կանայք, բայց հետո ինչ որ պահ է գալիս, որ նրանց
հետագա ներգրավվածության մեջ հանրային եւ սոցիալական ակտիվ կյանքի փոս է առաջանում, որովհետեւ ամուսնություն, դեմոգրաֆիական այդ առաջնային նպատակ, ինչպես դուք ասացիք, եւ այլ եւ այլ։ Բայց դրան զուգահեռ, երբ որ իրենք վերադառնում են աշխատաշուկա, անգամ եթե ունեն լավ հմտություններ, անգամ եթե պատրաստ են աշխատաշուկայում սարեր շուռ տալու, բայց այնուամենայնիվ ինչ որ խնդիրների էլի են բախվում։ Դրանցից են ստերեոտիպերը, դրանցից են ինչ որ այն թափանցիկ առաստաղ կոչվածը, որին բախվում են եւ առաջ չեն գնում։ Այս իրողությունները ինչպես փոխել։ Եթե այդ իրողությունները չեն փոխվում կամ դուք տեսնում եք, որ դրանք փոխվում են, եթե չեն փոխվում, ինչպես փոխել այդ իրողությունները, որ իսկապես այդ ստերեոտիպային եւ գենդերային կարծրատիպային մոտեցումները քիչ-քիչ իրենց տեղը զիջեն։ Ասեմ, որ հիմնական մարտահրավերը, երբ որ կանայք իրենց հմտություններով գտնում են աշխատաշուկայում իրենց տեղը, հիմնական մարտահրավերը, որ իրենք բացի այդ աշխատանքից, մեր վերլուծությունները, որոնք վերջերս ավարտել ենք, որ արել ենք NTT-ի շրջանակներում, National Time Transfer Account-ի շրջանակներում, մենք ունենք կտրուկ անհամաչափ եւ անհավասարակշռված խնդիր խնամքի ինդուստրիայի շրջանակներում, որտեղ կանայք ստացվում է ունեն հետևյալ մարտահրավերը, իրանք գնում են, զբաղվում են վճարովի աշխատանքով, հետո գալիս են տուն ու շարունակում են զբաղվել անվճար աշխատանքով, տան խնամքով, երեխաների խնամքով, տարեցների խնամքով եւ այդ անհամաչափությունը տղամարդկանց։ Ես այստեղ հետաքրքիր թիվ ունեմ ձեր ռազմավարություններից հանած, ինձ թվում է հետաքրքիր կլինի նաեւ լսարանին, կանայք ամեն շաբաթ ծախսում են 58.5 ժամ չվարձատրվող տնային խնամքի աշխատանքի վրա, իսկ տղամարդիկ 28.4 ժամ։ Որ պատկերացնեք ինչպիսի անհամաչափություն կա եւ ինքը չի կարող չազդել իրանց մրցունակությունը աշխատաշուկայում։ Երբ որ գործատուն հստակ հասկանում է, որ կինը կարող է հնարավորություն չունի ավելի երկար գտնվել աշխատանքային տեղում, կալ կնոջ մոտ կարող են լինել խնդիրներ, որոնք վերաբերվում են երեխաների հիվանդանալուն։ Մենք կարծում եմ, որ մեր բոլորի համար շատ նորմալ է, որ եթե երեխան հիվանդանում է, կինը կարող է վերցնել բյուլետեն, գնա երեխային պահի, բայց այդ բոլոր ֆակտորները իրար հետ բերում են նրան, որ կնոջ նկատմամբ վստահությունը աշխատատեղում մի քիչ ավելի նվազ է, քան թե տղամարդու նկատմամբ, որովհետև կինը այդպես չի կարողանում լիակատար նվիրվել իր կարիերային, իր աշխատանքին, որտեվ ինքը ունի խնդիր, որ ինքը երկրորդ սմենայով է աշխատում։ Մի սմենա ինքը աշխատում է, եւ ասեմ ավելի շատ է աշխատում չվճարվող ծառը աշխատանքի մեջ, քան թե այո, երբ որ նայես թվերը։ Հետապես մենք առաջի խնդիրը, որ ունենք, եւ պետք է հասկանանք, այդ խնամքի ինդուստրիան ինչպես ինչպես կառուցել խնամքի ինդուստրիան։ Բեռը թեթևացնելու համար։ Բեռը թեթևացնելու տեսակետով վերածելով դա տնտեսական գործունեության կարևորագույն տեսակներից մեկին։ Եթե դուք համեմատեք տարբեր երկրներ զարգացածության աստիճանով, դուք կտեսնեք, որ լուրջ տարբերություն կա թե այդ խնամքի ինդուստրիան ինչ կառուցվածք ունի զարգացող եւ զարգացած երկրներում։ Զարգացած երկրներում կան մեծ ինդուստրիա է դրա շուրջ կառուցված, մարդիկ, որոնք գալիս են տունը մաքրում են, մարդիկ գալիս են երեխաներին խնամում են, մարդիկ, որ մեծ ինդուստրիա հաշմանդամների խնամքի հետ կապված, տարեցների խնամքի հետ կապված։ Այդ ինդուստրիան ինքը գոյություն ունի հենց այն տրամաբանության ներքո, որ ինքը նվազեցնի այդ բեռը եւ թույլ տա կնոջը ավելի ակտիվ լինել եւ մրցունակ լինել շուկայում, որտեղ մենք ցավոք սրտի այդ տարբերությունը տղամարդկանց եւ կանանց այդ չվճարվող աշխատանքի նկատմամբ շատ մեծ է մեզ մոտ։ Օրինակ նույն սկանդինավյան երկրներում այդ տարբերությունը շատ ավելի քիչ է։ Հետապես սա առաջի կետը, որը իմ կարծիքով շատ կարեւոր է։ Կարեւոր, խնդրեմ։ Չէ, զուտ համեմատության տեսանկյունից, այսինքն եթե այդ բեռը թեթևացվում է, զուտ նաև տնտեսական, մակրոտնտեսական մասով, որ ասենք հավելյալ արժեք ստեղծելու առումով, եթե բեռը թեթևացվում է, եթե պետությունը նպաստ չի տալիս, այսպես ասած, այդ գումարը կնոջը կամ ընտանիքին, այլ ստեղծում է այդ ինդուստրիան, այդ գումարը ներդնելով, կին ունենալով ավելի ցանկացած մարդ, այդ թվում կին ունենալով ավելի մեծ ժամանակ հանգստի գուցե նաև աշխատանքին տրամադրվելու ավելի շատ հավելյալ արժեք կարող է ստեղծել։ Ավելի շատ այսպես բարձունքների, ավելի մեծ բարձունքների կարող է հասնել։ Երկու ֆակտոր կա այստեղ։ Առաջին հերթին մենք
ավելացնում ենք այն մարդկանց ներգրաված լինելը աշխատաշուկայում, որտեղ խնամքի տեսությունը նույնպես զբաղվածություն է։ Այո։ Եվ սա կարևոր է, որովհետև եւ այդ ինդուստրիան շատ մեծ է աշխարհում մեկ։ Եվ համապատասխան այդ մարդիկ ծառայություններ մատուցելով իրանք նաեւ գեներացնում են ավելացված արժեք։ Դա սա առաջի կետը, որտեղ մի հատ տեղ ենք ստանում։ Երկրորդը կանանց ավելի մեծ ժամանակը տնօրինելու թույլ է տալի իրենց թե զբաղվել, թե հանգստանալ, զուտ շատ բարձ ասած, իրանք ավելի առողջ եւ ավելի հետեւել իրենց առողջությանը եւ բայց ոչ ինչու ոչ միայն, այլ նաեւ ներդրում կատարել իրենց ապագա կրթության մեջ, գնալ կրթվել։ Մենք օրինակ ունենք խնդիր, երբ որ մենք հիմա այդ փորձարարական ծրագրերն ենք անում UNDP շրջանակներում, պիլոտային այդ result based-ը, որը թիրախավորված են կանանց օրինակ սահմանափակման կարևորագույն կետերից մեկն է, որ կանայք ասում են, դե մենք չենք կարող այդքան ժամանակ գալ վերապատրաստվելու, որտեղ մենք ունենք փոքրիկ երեխաներ, մենք ունենք տնային պարտավորություններ, տանը ունեմ կեսրար, որին պետք ինքը թեմա է։ Տնային հոգսեր, որ իրան չի թույլ տալի կենտրոնանալ վերապատրաստման։ Հետո ստեղ արդյունքները բազմա մակարդակայի են։ Մի արդյունք չի իհարկե, բայց կարևորագույն խնդիրը նա է, որ նաև դա բերում է ստերեոտիպների փոփոխության, որտեղ իրականության մեջ ամենախորքային բաները ոչ ֆորմալ ինստիտուտներն են մարդկանց գլխում նստած, ստերեոտիպային պատկերացնում են, որ ասեցիք այն բանի առաստաղի մասին, որը սահմանափակում է թափանցիկ առաստաղի մասին, որտեղ դա ստերեոտիպ է։ Եվ բայց երբ որ դու հասկանում ես, որ իրականում շատ հետաքրքիր բան ասեմ, մենք այդ մի հատ այլ հետազոտություն էինք արել ձեռներեցության միջազգային հետազոտության մեջ, իրականում Հայաստանում կանայք շատ ավելի արտադրողական են ձեռներեցության ոլորտում։ Ինչու, որտեղ սա էլ է հետաքրքիր, իսկ ինչու են իրանք արտադրողական, շատ ենք խորացել փորձել հասկանալ, թե ինչն է պատճառը։ Համեմատած համադրելի երկրների հետ, համեմատած տղամարդկանց հետ։ Որ խոսանում ես ինչի է այդպես, երկու կարևորագույն ֆակտոր կա, որոնք հակառակ կողմն են այն բանի լուսնու, ինչ մենք անվանում ենք պատրիարխալ ընտանիք։ Մեր ստերեոտիպը ենթադրում է, որ տան հիմնական ապրուստի փողը բերում է տղամարդը, ինչը կնոջ համար, որը զբաղվում է ձեռներեցությամբ, այդ ապրուստի բեռը ապահովելու թեման ավելի նվազում է եւ ինքը շատ ավելի մեծ պատրաստակամություն ունի ինովացիաների, նորության, կրեատիվության, որտեղ այդ բեռը ավելի թեթև է իր վրա, սա մի կողմից, բայց մյուս կողմից էլ կինը իր ամբողջ հայկական էլի պատրիարխալ ընտանիքի ներկայության պայմաններում ինքն է տնօրինում տնական բյուջեն, ինքն է պլանավորում ծախսերը, ինքն է կարողանում կառավարել, որ ամեն ինչ տանը լինի նորմալ աշխատող եւ այլն։ Ինչը ենթադրում է, որ ինքը շատ ավելի մեծ հմտություններ ունի կառավարելու պրոցեսները եւ ծախսերը։ Հետապես ստանում ենք մի հատ հետարքիր համադրություն։ Մի կողմից իրանք ավելի մեծ ռիսկ վերցնող են, որտեվ նորարարության պատրաստ, ավելի կրեատիվ, մյուս կողմից այդ ամեն ինչի տակը կարողանում են ճիշտ հաշվարկել, ճիշտ բյուջետավորել եւ այլն։ Ու արդյունքը ստացվում է, որ կանանց ձեռներեցությունը ավելի արտադրողական է, քան թե տղամարդկան ձեռներեցությունը։ Հետապես ըստեղ կանանց դերակատարման ստերեոտիպի փոփոխությունը ոչ միայն գենդերային հավասարության մասին է, որ ասեմ ազնիվ ես չեմ սիրում այդ բարակապակցությունը, որտեվ ինքը ոչ թե պետք է լինի նպատակ, ինքը պետք է լինի բնական արդյունք գենդերային հավասարությունը։ Եվ մենք շատ հաճախ փորձում ենք տարբեր շատ հաճախ ոչ բնական, ոչ իրական մեթոդներով այդ գենդերային հավասարությունը սարքել մեզ համար ասենց բան սլոգան եւ օգտագործել ամենտեղ, մինչդեռ ինքը արդյունք ինքը բնական ճանապարհ է։ Դու դրանով ապահովում ես ինչ որ արդյունք, իսկ որն է արդյունքը, մենք կանայք ավելի մեծ արժեք է ստեղծում հասարակության։ Այսինքն գենդերային հավասարությունը ինքն իրեն նպատակ չէ, դա միջոց է ինչ որ արդյունք ապահովելու համար։ Այո։ Հա, բայց այնուամենայնիվ մեր նման հասարակություններում գուցե պետք է բարբերաբար այդ թեման բարձրացնել, որովհետև այլ կերպ, եթե ինքնահոսի թողնես, այդ թե դրա միջոցով արդյունքի հասնելը, թե այդ արդյունքին հասնելը շատ դանդաղ եւ դժվար կլինի, որովհետև խոսքը վերջի վերջո հավասար հնարավորությունների մասին է։ Դե ամբողջ հարցերն անունն է, որ
այդ հավասար հնարավորությունները ինչի համար ամբողջ երբ որ ինքնայրացվելու մարդը իր պոտենցիալը իրականացնելու համար եւ հասարակությանը ավելի մաքսիմիզացնելու հասարակության կողմից ստացված արդյունքը, որտեվ եթե դու չես կարողանում ստանաս այդ արդյունքը, այդ ինքնանպատակ որպես լրագրող գենդերային առումով ավելի սենսիտիվ եմ խոսում, դուք որպես տնտեսագետ արդյունքից եք խոսում, բայց այնուամենայնիվ ես ուզում եմ, որ մենք այդ խոսակցության մեջ միշտ հասկանանք, որ այդ գենդերային հավասարությունը որպես միջոց, որպես ակտիվացման միջոց ինքը վերջիվերջո բերում է մեր բոլորի բարեկեցությանը, այդ թվում տղամարդկանց։ Էդ էլ եմ ուզում ասեմ, շատ կարևոր է դա հասկանալ, որ հասարակությունը բաղկացած չի մենակ կանանցից կամ մենակ տղամարդկանցից։ Մեր հասարակությունը եւ ամենակարևորը անգամ ոչ թե այսօրվա հասարակությունը, այլ մեր վաղվա հասարակությունը։ Մենք այսօր այդ խնդիրը լուծելով կամ այդ ճանապարհը ընտրելով խոսում ենք մեր ապագա հասարակության մասին, մեր սերունդների մասին։ Այս միտքը իմ կարծիքով ամենակարևորն է հասկանալ, որ այդ հավասարության խնդիրը ոչ թե մեր կյանքի խնդիրն է, այլ մարդու իրավունքների խնդիրը, այլ մեր վաղվա գոյություն ունենալու կամ չունենալու խնդիրը։ Շատ լավ, տեսեք, զբաղվածության ռազմավարությունը որպես առանձին թիրախ սահմանել է, դուք դրա մասին մի փոքր խոսեցիք, 30-ից 40 տարեկան չաշխատող կանանց, այսպես նպատակ դնելով մինչև 2031 թիվը զբաղված կանանց մասնաբաժինը այդ տարիքային խմբում հասցնել մոտ 51%-ի։ Սակայն նշվում է նաև, որ 30-ից հետո, ինչպես խոսեցինք դրա մասին, աշխատաշուկա վերադառնալը դժվար է, որովհետև դանդաղ է, մրցակցությունը նվազ է կանանց պարագայում, արդյոք մասնավոր հատվածը պատրաստ է ընդունել, իսկապես այդ իրականության մասին, երբ որ խոսում ենք, ընդունել երկար դադար ունեցած կանանց եւ ինչ պետական աջակցություն է անհրաժեշտ այստեղ գործատուին մոտիվացնելու համար։ Դե այստեղ մի քանի թեմաներ կան, առաջինը մենք պետք է հասկանանք, որ մասնավոր հատվածի վերաբերմունքը այդ տարիքում գտնվող կանանց ինքը ռացիոնալ վերաբերմունք է, ինքը ուզում է մաքսիմալ էֆեկտիվ աշխատանքային ռեսուրս, իսկ կանանց այդ տարիքում թե ոնց որ ասեցի տնային խնդիրները, երեխաների խնամքը, թե իրանց աշխատաշուկայից դուրս լինելը, թե իրանց կոմպետենցիաները եւ այլն, իրանց մրցունակ չի սարքում։ Հետապես այստեղ կարևոր է հասկանալ, որ մենք պետք է մասնավոր սեկտորը պետք է շահագրգռվածություն գոյանա այդ սեգմենտին վերցնի։ Հետապես մի փոքր վերաբերմունքը խտրական է, բայց մյուս կողմից էլ իրենց տեսանկյունից գուցե բացատրելի, որովհետև ես ուզում անվանել դա խտրական, իմ կարծիքով դա զուտ բան է, լեյբլինգ է ավելի շուտ։ Չէ, նկատում եմ անգամ երիտասարդ կին է, որ գնում է աշխատանքի ընդունվելու, շատ են եղել դեպքեր, հիմա չգիտեմ կա թե չէ, եւ ինքը այսպես ամուսնանալու տարիքի է շատ պայմանական ասած կամ ամուսնացած է, նոր է ամուսնացած, օրինակ բանկային սեկտորում, մյուս սեկտորներում սկսում են իրեն չդիտարկել, որովհետև ռիսկ են տեսնում, որ այ շուտով երեխա է ունենալու, գնալու է արձակուրդի։ Դեմոգրաֆիայի ռազմավարության մեջ մենք բեծ մի գլուխ ունենք նրա մասին, թե ինչպես անել, որ կանանց բարբերաբար է, որ կանանց ծնելիությունը եւ կանանց ընտանիք ձևավորել ամուսնությունը եւ երեխայի խնամքի այդ ժամանակահատվածը ոչ թե գործատուն դիտի որպես բեռ, այլ նաև հնարավորություն։ Ինձ հետ միշտ բան էին անում, հանակ էին անում, որտեղ մեր ստեղծված համակարգում ստացվում է այնպես, այն ինչ որ առաջարկվում է, որ գործատուն պետքա ուրախանա այն պահին, երբ որ իր մոտ աշխատող կինը հղիանա։ Որովհետև դա բերում է ահռելի մեծ հնարավորություններ գործատուին, թե հարկային իմաստով, թե սուբսիդիաների իմաստով։ Այստեղ պետությունն է մտնում։ Պետությունը մտնում է, ասում է, գիտես ինչ կա, ոչ թե դա խնդիր է, այլ նա հակառակը դա հնարավորություն է, եւ սա իրականում լուրջ փոփոխություն է, թե արձակուրդների ռեժիմի մասով է խոսակցությունը գնում, թե հարկային խթանների ստեղծելու։ Մի մեծ համակարգ է փորձվում դիզայն անել, նրա համար որ գործատուների մոտ եւ իրականության շատ կարեւոր բան եք ասում, ինչքան ուզում եք կարող եք խթանեք ծնելիությունը, եթե կինը չի վստահ չի, որ իր այդ քայլը չի բերի իր համար կատաստրոֆիկ հետևանքների իր սոցիալական կյանքում, իր աշխատանքային կյանքում, շատ դժվար է սպասել, որ դա կփոխվի։ Եվ ասեմ ձեզ, վառ օրինակներից մեկը, օրինակ Կորեան է, որտեղ հարավային, որտեղ աշխարհի ամենացածր ծնելիությունն է։
ամենացածր ինդեքսը ամենացածրից ամենացածրներից մեկն է, հա, ոչ թե մեկն է, ամենացածրն է։ Չնայած նա որ պետությունը ահռելի մեծ փող է ծախսում դրա վրա, ու խնդիրը նրանումն է, որ չեն ուզում ունենալ։ Ոչ թե խնդիրը փողով երեխա չես ունենում։ Եթե համակարգը չի չեմ ուզում ասեմ խրախուսում, բայց չի ստեղծում այն կոմֆորտի պայմանները, որ իրանք չեն ուզում ունենալ։ Կորեացիները գերադասում են անել կարիերա, աշխատել, դուրս չմնալ աշխատաշուկայից, հաճույք ստանալ, բայց երեխա չեն ուզում ունենալ։ Եվ Կորեայի օրինակը շատ վառ օրինակ է, ոնց կարող է զարգացած տնտեսությունը, զարգացած սոցիալական համակարգը չի կարող լուծել ծնելիության հարցը, որտեղ դա շատ ավելի խորքային խնդիր է, այլ ոչ թե զուտ այդպիսի այդ մի հատ որոշում։ Մենտալիտետի հարց է այնտեղ, թե զուտ բանը, այդ ձեր ասած սոցիալական ենթակառուցվածքները եւ պետությունը իր գործիքակազմով գործատուին շահագրգռելու տեսանկյունից դեռ չկա։ Եվ են, դա մենտալիտետի նաև խնդիր է, որ անձնական կարիերան այնտեղ կարևոր է եւ նպատակային ֆունկցիայի խնդիր է։ Հետապես այդ թեման կա։ Այս մի կողմից դեմոգրաֆիայի մեջից, բայց մյուս կողմից այ կինը պետքա վստահ լինի, որ այդ քայլը անելուց հետո երեխա ունենալուց հետո վերադառնալով աշխատաշուկա ինքը ստանում է մաքսիմալ բարենպաստ ռեժիմ, թե պետության ծրագրերի միջոցով, ինչպես արդեն ասեցի, այդ արդյունքի վրա հիմնված վերապատրաստման ծրագիրն է, թե պահանջարկի տեսակետից գործատուների աշխատատեղերի տրամաբանությունից ելնելով, խրախուսելով գործատուներին հենց այդ սեգմենտին վերցնել աշխատանքի, որտեղ պետք է գործատուին ձեռնտու լինի այդ մարդկանց հետ աշխատելը։ Եվ վերջո ամենակարևոր կետը, որ մի քայլ ժամանակավոր օժանդակելով կանայք, որպես կանոն գործատուն ստանում է շատ ավելի արդյունավետ եւ արտադրողական ռեսուրս։ Դա էլ է շատ կարևոր հաշվի առնել, որ ստե խոսքը չի գնում երկարաժամկետ խրախուսման մասին։ Խոսքը գնում է նրա մասին, որ կանայք պետք է հնարավորություն ստանան արագ վերադառնալ, որտեղ իրականում իրանք ավելի արտադրողական են ակնհայտորեն։ Այսպես ասած, չոր բարձիկները պետությունը դնում։ Լավ, տեսեք, կանայք ինչպես խոսեցինք դրա մասին, ավանդաբար կենտրոնացած են կրթության եւ առողջապահական այսպես համակարգերում Հայաստանի, թե կրթություն ստանալու տեսանկյունից են իրենք իհարկե առաջատարներից եւ թե հետո, երբ որ արդեն վերադառնում են աշխատաշուկա կամ մտնում են աշխատաշուկա, հիմնականում գերադասում են այդ ուղղությունները կամ իրենց տեղը գերադասում են այդ ուղղությունները, դա էլ կա։ Ինչպես եք տեսնում կանանց ինտեգրումը արդյունաբերական օրինակ այլ ճյուղերում, հա, եւ բարձր տեխնոլոգիական գոտիներում։ Եկեք ստեղից սկսենք, հաշվի առնելով որ հիմա ավարտում ենք բարձր տեխնոլոգիաների ռազմավարության մշակումը։ Սա ռազմավարություն որ բխում է մյուս ռազմավարությունից։ Այդ իրարից բոլորը բխում են, այք։ Առաջինը եկեք ընդունենք, այո, էլի ստերեոտիպների մասին ենք խոսում իմիջայլոց։ Այո, կա ստերեոտիպային պատկերացում, որ առողջապահությունը, կրթությունը կանանց աշխատանք է, շինարարությունը տղամարդկանց եւ ճաբաները եւ տրանսպորտային ծառայությունները տղամարդկանց ոլորտը։ Ամենուր տեսնում ենք դա։ Տեսնում ենք, ճիշտ է, բայց մի քանի բաներ, հայտնություններ։ Շատ լավ։ Ֆինանսա-բանկային ոլորտում անանց կշիռը համարյա հասնում է մինչև 2/3։ Բայց դա ավելի շատ սպասարկող հատվածում, թե բարձր ղեկավարության հատվածում։ Եվ միջին օղակում, եւ բոլոր մակարդակներում իհարկե այդ խնդիրը որ կա, որտեվ իրանք ապակե առաստաղ այնտեղ եւս գործում է։ Իհարկե գործում է, որովհետեւ կանայք այդ ընթացքում ունենում են երեխաներ, ստեղծում են ընտանիքներ, այդ ամբողջ խնամքի ինդուստրիան իրանք մաս են կազմում, ասեմ այդ խնամքի ինդուստրիայի հետաքրքիր մասը այն է, որ կապ չունի դու բանկում ես աշխատում, թե աշխատում ես պոլիկլինիկայում, թե դասատու ես, մեկը այդ խնամքը այդ 58 ժամը, որը դու պետք է անես, կոմոդ կա պետք է անես, դա դետարկիր է շատ։ Հետևս կետ 1 մենք ունենք բանկային ոլորտում բավական գերակշռող մասը կանայք են։ Մենք ունենք մի հատ ունիկալ IT ոլորտ, որտեղ կանանց կշիռը անհամեմատ ավելի շատ է, քան թե ամենազարգացած երկրներում։ Հայկական Հայաստանում կանանց կշիռը IT ոլորտում շատ ավելի բարձր է, իհարկե կեսի։ Իսկ soft գրող կանայք Հայաստանում ավելի soft գրող, UX-ով զբաղվող, project management-ով զբաղվող, ամբողջ այդ IT ինդուստրիան որպես այդպեսին շատ ավելի մեծ կշիռ ունի այսօր կանանց, քան թե
աշխարհի ամենազարգացած Ինչ որ երկրները։ ձև բացատրում են դա։ Տարբեր բացատրություններ ստեղ կան բացատրություններ արտադրողականության համադրելի արտադրողականության տեսության մեջ, որտեղ իրականում կանայք, քանի որ ներկայացված են համեմատաբար ավելի բարձր արտադրողական ոլորտները, որտեղ եւ կրթությունը, եւ առողջապահությունը, եւ բանկային ոլորտը Եվ IT-ն։ եւ իրանք բարձր արտադրողական ոլորտ են եւ համապատասխանաբար կանանց համար այդ ոլորտը ամենահասանելին էր, նաեւ կրթությունը հաշվի առնելով։ Ասեմ նույնպես մի հատ հետաքրքիր թիվ STEM ոլորտում կրթության մեջ ներգրաված մեր երիտասարդների մեջ անհամեմատաբար ավելի բարձր է կշիռը կանանց, քան թե ամենազարգացած երկրներում։ Մենք ունենք իրականում շատ հետաքրքիր, ոնց ասեմ, գենդերային համադրություն, պոտենցիալ։ Ուրիշ հարցա, որ մենք այդ պարաստաղների հետևանքով, այդ խնամքի ինդուստրիայով մենք չենք կարողանում իր մաքսիմալ։ Ինձ թվում է այդ ճնշումը ավելի աճելու եւ ինչ որ միտեղ կոտրելու է այդ առաստաղը։ Ես վստահ եմ, որ ստերեոտիպները փոխվելու են։ Ես կարծում եմ, որ այս վերջի տարիներին, եթե ուշադրություն դարձնենք, ինչքան շատ են կանայք, որոնք գրավում են առաջատար դիրքեր, ղեկավար դիրքեր, թե բանկային ոլորտում, թե IT ոլորտում։ Մենք այս process-ները շատ ակտիվ գնում են, ճաշը էփում է եւ այդ էփող ճաշը բարձրացնում է վերև։ Ուրիշ հարց է, որ ինքը էփում է ոչ թե ինը հետևանք լինելով պետական մտածված քաղաքականության, այլ որտեվ այնքան շատ են կուտակվել այդտեղ հնարավորությունները եւ ռեսուրսները, որ ինքը իրան է դա գալիս։ Եվ ստե կարծում եմ պետությունը պետքա կարողանա ճիշտ կողմնորոշվի եւ ճիշտ պահին միջամտությունը անի ապահովելու համար այդ իրանց էֆեկտիվացիա։ Բայց կարծում եմ, որ այս process-ները գնալու են զուգահեռ եւ շուկան ինքը բերելու այդ հետևանքին եւ պետությունն է ստիպված դա անելու։ Տեսեք, ելի մի քանի վիճակագրական տվյալներ։ Տվյալները փաստում են, որ հետ դիպլոմային կրթություն ստացող կանանց մասնաբաժինը հասել է 53%-ի, ինչն ուղիղ կապ ունի կարիերայի ձգտումների, ամուսնության, մայրանալու տարիքի հետաձգման հետ նաև, հա։ Տղամարդկանց մոտ ամուսնության միջին տարիքը դարձել է 30-ը, կանանց մոտ 27 եւ ավելին։ Տնտեսական տեսանկյունից, եթե հիմա տնտեսականով ենք նայում, հա, մենք շահում ենք կնոջ որակավորման բարձրացումից, հասարակությունը շահում է բարձրացումից, թե կորցնում է ժողովրդագրական տեսակետից, հնարավոր է գտնել այդ ոսկե միջինը։ Իրականում ճշմարտությունը որպես կանոն մեջտեղն է, բայց մի հատ կարևոր հարց է, որ մենք շատ էինք խոսում կրթված կանանց, ժողովրդագրության եւ զբաղվածության հետ կապված կրթված կանանց, մեր թիմում տենց մի հատ բան կար։ Իրականում արդյոք մենք ուզում ենք, որ մեր մամաները լինեն կրթված, որտեվ իրականության մեջ այդ սերունդների միջև տրանսֆերը ոչ միայն կրթությունն է ապահովում, այլ նաև կրթված մամաների թեմա կա։ Եվ ստեղ նպատակը եւ խնդիրը ունենալ կրթված մայրեր, որոնք կրթություն են ստացել եւ հետո զբաղվածության շուկայում չկա, ոչ պակաս կարևոր է իմ խորին համոզմամբ նա, որ մեր կանայք, որոնք գնում են մայրանալու եւ իր բալիկներ են ունենում, լինեն ավելի կրթված, որտեղ իրանք կարողանում են իրանց խնամքի, իրանց դաստիարակության, իրանց երեխաների զբաղվելու փոխանցել այդ կրթությունը։ Հետապես այստեղ այդ ֆակտորը պետք չի բացառել։ Այո, մենք ունենք տենց խնդիր։ Մենք ունենք կրթված կանայք, որի արդյունքում իրանք հետաձգում են երեխայի ունենալու տարիքը, որ այդ կրթությունը ստանան, հետո ունենում են այդ երեխան աշխատաշուկայից են դուրս գալի եւ այդ ցիկլը կրկնվում է ամեն մի նոր երեխայի հետ եւ դրա համար ընդհանուր երեխաների քանակը թե ցիկլի փոքրության պատճառով ռեպրոդուկտիվ տարիքը փոքրանում է, որտեվ ուշ են սկսում ունենալ երեխաներ, թե ինքը իրանով ինքը այդ ցիկլը կրկնվում է, որով բերում է ավելի քիչ մրցունակ կանանց գոյությանը։ Եվ ասեմ, որ այդ խնդիրը, որ եթե մենք 30 տարեկանում չենք լուծում, ինքը միջև կյանքի վերջը շարունակվում է։ Այդ տարբերությունը իրանց մրցունակության միջև կյանքի վերջը կանայք շարունակում են մնալ ավելի քիչ մրցունակ։ Հետապես այդ ոչ թե մենք լուծում ենք տարիքը հենց 30-ից 34, այլ մենք այդտեղ լուծում ենք խնդիր, որը ամբողջ իրանց կյանքի ընթացքում ազդելու է։ Իսկ ներդրում է պոտենցիալի մեջ, որը շարունակելու է։ Այո, որտեվ այդ ժամանակն է, երբ որ հիմնականում կողմնորոշվում են հետագան։ Ասեմ մի հատ տղամարդկանց մոտ տենց մի հատ տարիք կա, դա էլ է հետաքրքիր, դա բանից
բանակից վերադառնալու։ Մեծ մասը բանը ռազրիվը այդ բաները խզումը կրթական process-ի զբաղվածության լինում է բանակից վերադառնալու։ Եվ մեր խորին համոզմունքն է, որ բանակը որպես ինստիտուտ, բացի ապահովելով մեր անվտանգությունը եւ այլն, ունի նաեւ որոշակի միսիա փորձել օգնել այդ երիտասարդներին վերադառնալ ոչ թե որպես մարդիկ, որոնք չունեն հետաքրքրություններ զբաղվածության շուկայում կրթություն ստանալու, այլ հակառակը, որպես միջոց անցնել կրթական նոր մակարդակի։ Լուրջ կրթական բաղադրիչ պետք է ներդնել այնտեղ։ Այո, մենք կարծում ենք, որ առնվազն 6 ամսյա կրթական, առնվազն փափուկ հմտությունների տեսակետներով, գիտելիքների տեսակետներով, լեզվի տեսակետներով, թվային զորացրվելուց երևի 6 ամիս առաջ։ Այո, ես կարծում եմ, այդտեղ պետքա պատրաստել, որտեղ մենք նայում ենք, երբ որ նայում ենք գծագիրը, որ ցույց է տալիս թե զբաղվածության եւ կրթության մակարդակով տղամարդկանց մոտ բանակից հետո է։ Եթե կանանց մոտ 30 տարեկանն է, դաթար է այսպես ասած, երբ որ դաթար են մարդիկ տալիս, դուրս են մնում ինչ որ մրցունակությունից եւ հետո վերադառնալը շատ դժվար է։ Հետապես նույնը տղաների համար է պետք անել։ Բավական մեծակշիռը երիտասարդների, որոնք գնում են բանակ, հետո վերադառնում են ու էլ չեն շարունակում կրթությունը։ Առաջ, երբ որ տարկետումը կար, այսպես ասած, շատ հաճախ գնում էին կրթվելու ֆորմալները համար, որպեսզի բանակից ազատվեին կամ հետաձգեին իրենց բանակ գնալը, բայց այո, դա իր ազդեցությունը ունենում է։ Մենք ձեզ հետ խոսեցինք ռազմավարություններից, թե ինչ պետք է անել։ Այդ պետությունը, որ ընդունել է այս ռազմավարությունները, հա, ձեզ համար հասկանալի է երբ է անելու այդ ամեն ինչը։ Նայեք, երկու բան ուզում եմ ասեմ, որ եւ դրանով պարտանում եմ դրանով եւ նաեւ մտահոգված եմ, որ ռազմավարությունների անգամ մշակման, որտեղ ամեն մի ռազմավարությունը տևել է մոտ 3 տարի, 2 տարի, նրանք շատ մեծ վերլուծական աշխատանքներ են եղել, եւ անգամ այդ process-ում, երբ որ մենք քննարկել ենք, անհամաձայնության ենք եկել, brainstorm ենք արել, եւ այլն, արդեն այդ ժամանակ եղել են մի շարք որոշումներ, որոնք կայացվել են անգամ միջև ռազմավարությունը։ Ռազմավարությունը ինքը չընդունված եղել են տենց որոշումներ, որոնք կայացվել են։ Դուք արդեն նշեցիք, մի քանիսը կարող եմ շարունակեմ այդ նշումների տրամաբանությունը, որոնք բխել են ռազմավարությունից, ռազմավարությունը ոչ ընդունված լինելով։ Այո, խնդիր ունենք, որ ռազմավարությունները ընդունվում են, բայց ռազմավարությունները չեն իրագործվում։ Ստեղ կա լուրջ խնդիր պետության կողմից ընդհանուր առմամբ հասկանալու իր առաջնահերթությունները եւ կարողանալով թիրախավորել եւ այն հիմնական խնդիրները, որոնց մասին մենք խոսում ենք, որտեղ պետությունը ունի բազմաթիվ այլ իրար հետ մրցակցող առաջնահերթություններ եւ իր համար ամեն պահի դրությամբ այս կամ այն առաջնահերթությունն է կարելի։ Այ ռազմավարական որոշումների կայացման համակարգը ենթադրում է, որ դու երկարաժամկետ պատկերացնում ես որն է քո առաջնահերթությունները։ Այդ առաջնահերթությունների սիստեմայի ներքո մենք ունենք խնդիր եւ հետապես ամեն պահի դրությամբ տարբեր ռազմավարություններ մրցում են իրենց բաների հետ, մրցակից ռազմավարությունների հետ, ինչի համար են մրցում ուշադրության եւ ֆինանսական միջոցների։ Հիմա կարծում եմ շատ կարևոր է պետության մեջ ռազմավարական գլոբալ բուրգի կառուցումը, որը վերջի 2-3 ամիսները կառավարությունը սկսել է ոնց որ թե իրականացնել։ Կառուցումը այդ սիստեման ռազմավարական նպատակներ դնել, այդ ամեն ինչը ոնց կառուցել բուրգը, ձևավորել առաջնահերթությունները իր համար, ոչ թե դեմոգրաֆիայի ոլորտում զբաղվածության, այլ համեմատելով դեմոգրաֆիան, չգիտեմ, բնապահպանության, տնտեսական զարգացման, то есть հասկանալ այդ ամեն ինչի մեջից որն է այն կարևորագույն կետը եւ հետո դրա իմպլեմենտացիան անել։ Հույս կա, որ մենք կամաց կմոտենանք դրան։ Արդյոք բավարարված եմ կամ կարծում եմ, որ չէր կարելի անել ավելի արագ, վստահ եմ, որ կարելի էր դա անել ավելի արագ։ Վստահ եմ, որ լիքը բաներ կարելի էր իրականացնել եւ ռազմավարությունները այնպես չէին, որ գրված էին ամեն ինչ այսօր։ Իրանք ինչ-որ տրամաբանություն ունեին ժամանակային եւ այլն, հետապես այսօր էս, վաղը մյուսը հետո, բայց կարծում եմ, որ ինքը տենց զարգացման եւ ձևավորման process-ում է գտնվում։ Եվ վերջին հարցը։
Տեսեք, մի փոքր գրոտեսկի եմ ենթարկելու, որպեսզի ավելի པարզ լինի, թե մենք որպես հասարակություն շատ հաճախ ինչ ենք ուզում եւ պահանջում երբեմն էլ կանանցից։ Երկու բան սովորաբար շատ աշխատել, ինչպես խոսեցինք, որպեսզի հնարավորություն ունենա շատ աշխատելու, որպեսզի ապահովի as նպատակը պետք է լինի ել ավելի մեծ արդյունք ստեղծելը, եւ երկրորդը շատ երեխաներ ունենալ, որպեսզի նաեւ դեմոգրաֆիայի հարցը լուծվի կամ ճգնաժամի առաջ չկանգնենք։ Պարոն Ջերբաշյան, այս երկու մոտեցումները կամ այս կառավարության այս երկու այն է ժողովրդագրության եւ զբաղվածության ռազմավարությունները խորքում չեն հակասում միմյանց, հա։ Ինչ գին ունի կնոջ համար հաջողակ մասնագետ եւ բազմազավակ մայր լինելը Հայաստանում։ Ես վստահորեն կարող եմ ասեմ, որ լուծման բանալին եւ սա նաեւ աշխարհի փորձն է ցույց տալի այն սկանդինավյան երկրների, որ դա հասնելու ճանապարհը դա հասարակությունը պետքա տա իրավիճակ, երբ որ զոհերի հաշվին չի դա արվում, որ զոհությունների հաշվին չի արվում, որ այնպիսի իրավիճակ է, երբ որ դա քո ընտրությունն է մարդ տվյալ դեպքում կա հնարավորություններ եւ դու հնարավորություններ եւ դու այդ հնարավորությունների մեջ դու ինքդ կարող ես իրագործես եւ չես անում մեկը մյուսի հաշվին եւ կարիերա կառուցելը նշանակում է զոհել ընտանիքը եւ երեխայի ունենալը կամ հակառակը երեխա ունենալը դա դու զոհաբերում ես քո կարիերան զբաղվածությունը ստեղ այդ սիստեման գտնելն է, եւ հիմա է մեր մոտ զոհողությունների սիստեմը։ Մեր մոտ հիմա միանշանակ զոհողություն է։ Հիմա ակնհայտ է, ես ասել եմ, ու դա թվերով կարող եմ ապացուցվել է դա վերլուծական նյութով, այսօր երեխա ունենալը Հայաստանում դա լրջագույն մարտահրավեր է։ Այն որ մենք ընտանիքներում նստում խոսում ենք, որ երեխան ղսմաթ է, բերում է հաջողություն ընտանիքի համար, ամեն ինչ արված է նրա համար, որ դա տես չլինի։ Երեխան դա բեռ է այսօր։ Այսօր երեխա ունենալը դա մեծ ծանրաբեռնվածությունը ամբողջ ընտանիքի համար եւ առաջին հերթին կնոջ համար եւ այդ պայմաններում խոսել բալանսավորված քաղաքականության երբ որ մենք դնում ենք ընտանիքին եւ մանավանդ կնոջը ամեն պահի տակ ընտրության առաջ այդ անցնել այդ փուլը ստեղծել իրավիճակ երբ որ ընտրությունը ոչ թե սրա կամ սրա միջև է, այլ դու գնա որոշի, բայց ոչ մեկը մեկի հաշվին չի արվելու։ Իմ կարծիքով լուծումը ստեղ է այդ համակարգված համալիր տարբերակի մեջ է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Civilnet podcast-ի հյուրը Տիգրան Ջերբաշյանն էր։ Շնորհակալություն, կհանդիպենք։